բայց անգամ այստեղ ինքնաքննադատության մեջ է սուտ խոսում, որովհետև դուք նույն դասարանի վրա չեք մնացել։ Դուք գնացել եք առաջին դասարան, իջել եք 0։ Հա, աղքատությունը նույն թվերն են, տնտեսության վիճակը մի քիչ ավելի վատ է, պետական պարտքը կրկնապատկված է, ժողովուրդը նույնությամբ էլի դժգոհ է, բայց անվտանգային հարցերը հաստատ նույն վիճակում չեն, ինչ որ 7 տարի առաջ էր։ Հայկական երկրորդ պետություն էլ չկա։ Մեր տարածքի մի մասն էլ ձեր թույլտվությամբ, համաձայնությամբ եւ համագործակցությամբ օկուպացված է։ Հայաստանն էլ մնացել է առանց գործընկերոջ ու առանց աջակցության։ Սրանք որ նոր էին եկել, հիշում եք, ակնկալիքը ինչքան մեծ էր, շատ մեծ էր, բայց հիմա նրանցից սպասելիքը փոխարինվել է հեռացնելու մեծ ցանկությամբ։ Ամերիկայից մորաքույրը զանգում ասում է, որ ծանրոց է ուղարկել, ուրախ անհամբեր սպասում են, 1.5 ամսում հազիվ հասնում է տեղ։ Մի փոքր փաթեթավորված բան, մեջը օգտագործված, բայց թարմ հագուստ մի քանի կտորի։ 3 տուփ էլ ծամոն։ Էսա ծանրոցը։ Մենք ամիս ու կես անհամբեր սպասել ենք էս զիբիլի համար, ասում են նրանք։ Այո, ժողովուրդ ջան, դուք ծանրոց եք ստացել ու 7 տարի անց խոստովանում են, որ իրենք ոչ թե ծանրոց են, այլ ծանր բեռ։